Հրաստանի վարչապետ Գյորգի Կախարյան համաճարակի ընթացքում ներկայացրել էր հակաճգնաժամային ծրագիր։ Ծրագրի համաձայն պետությունը օգնություն էր տրամադրել գործազուրկներին, սոցիալապես անապահով բազմազավակ ընտանիքներին և հաշմանդամություն ունեցող մարդկանց։ Հակաճգնաժամային միջոցառումների համար կառավարությունը հատկացրել էր 3.5 միլիարդ լարի։ Ուրեմն ասեմ, կառավարության որոշում եղե դեռևս ապրելի վերջին, որպեսզի այն մարդիկ, որոնք իրանք տարբեր գործունեություն են ծավալել և կորոնավիրուսի ֆոնի վրա այդ աշխատանքները ուրեմն արտակարգ իրավիճակների պայմաններում չի իրականացրել, ստայնվել պետությունը նման քաղաքացիներին օգնության ձեռք է մեկնել և այդ օգնությունը մինչև 300 լարի սահմանում է և միջամտությունը եղել է նաև Սագրեբլոյի ուրեմն անդամների, կոնկրետ Սագրեբլոյի ներկայացած փաստաթղթերի հիման վրա։ Այսինքն քաղաքացին մեզ դիմել է, մենք տեղեկանք ենք տվել, որ այո, մեկը պատգամավորի կողմից, տվյալ տարածքի և սորական քաղաքացու կողմից, նրանք հաստատել են այո, որ տվյալ քաղաքացին իրականացրել է որոշակի աշխատանք և այդ աշխատանքը այդ ուրեմն արտակարգ իրավիճակների պայմաններում չի իրականացել և պետությունը իր 300 լարի սահմաններում օգնությունը ուրեմն տվել է տվյալ քաղաքացին։ Վերջերս մոտ իմ մոտ նույնպես հետաքրքրություն առաջացավ, որոշ քաղաքացիների դեմքերով հիշելով ես իրենց հարցերը, ասացին, որ ստացել են, որոշնել չեն ստացել, կարծում եմ պետք է համապատասխան ժամանակահատված, որ բոլոր հայցերը ստանան իրենց կոնկրետ պատասխան, այսինքն այդ քաղաքացիները ստանան իրենց գումարները։ Մեր գործունեությունը հիմնականում եղել է, որ մենք հաստատել ենք տվյալ մարդկանց իրականացրած աշխատանքը, որովհետև ես գիտեմ, որ մեր քաղաքացիները հարկային դաշտում իրենք գրանցված չեն եղել, պարզապես դա եղել է իրենց ապրուստի միջոցը, ասենք տաքսի ծառայությունից օգտվողներ, վարսավիրներ, խոհարարներ և այլն և այլն։ Եվ կարծում եմ, սա շատ դրական ուրեմն արդյունք էր այն առումով, որ պետությունը այո նման մարդկանց ուրեմն այդ գումարը ձեռք մեկնեց, որ որոշ չափով իրենց սոցիալական հարցերը կարողանան լուծել։ Մոտավորապես 350-55 մարդ մենք տեղեկանք ենք տվել, ասեմ, որ ես նաև ինֆորմացիա ունեմ, ուրեմն սոցիալական բաժինը, նրանք նույնպես գրանցվել են, իսկ այն մարդիկ, որոնք հարկային դաշտում արդեն գրանցված են եղել նախկինում, նրանց համար տեղեկանք պետք չի եղել, արդեն պետությունը մեխանիկորեն այդ գումարը իրենց հաշվին նստեցրել է։ Այնպես որ սա շատ դրական արդյունք էր, թե չեմ ասում շատ մեծ գումար է, բայց այնուամենայնիվ 300 լարը բավական է որոշ սոցիալական խնդիրներ լուծելու համար։ Ես կարծում եմ, որ պետք է համապատասխան բոլորն էլ ստանան այդ գումարը, որովհետև հերթականությամբ ես այդպես եմ մտածում, որ պետք է այնտեղ կա որոշակի ատյաններ, նրանք պետք է ռեգիստրացիայից հետո, ասենք այդ գումարները փոխանցվի իրենց հաշվին, եթե ինչ-որ քաղաքացի չի ստացել, այնտեղ զուտ մեխանիկական խնդիր է, ուրիշ խնդիր չեմ տեսնում, ներողություն, տեխնիկական խնդիր է։ Դե կորոնավիրուսի ֆոնի վրա այնպես չէ, որ նախկինում նման բաներ կային, պարզապես ելելով մեր իրավիճակից, գիտեք, հայտնի իրավիճակի մասին է խոսքը, և պետությունը իր օգնության ձեռք է մեկնել, իմ կարծիքով մոտավորապես նման քաղաքացիները մոտ 200-250 հազարի սահմաններում են։ Հիմա էլ արդեն նորից նոր օգնության ուրեմն ձև կա, գիտեք, 1-17 տարեկան երեխաներին 200 լարի միանվակ օգնություն, արդեն գրանցումը սկսվել է և ուսանողներին, բայց ուսանողների տարբերակով ասեմ, ես դեռ ինֆորմացված չեմ, թե ինչ կարգի ուսանողներին, որ բուհերին և ինչպիսի սոցիալական ուրեմն վիճակում եղած ուսանողներին վերաբերում, կարծում եմ մոտակա ժամանակահատվածում մենք այդ ամբողջ ինֆորմացիան ճշտենք և հանրության հայտնի կլինի ինչպես անել, ում դիմել և ինչ կարգավիճակում։ Ստեղծված իրավիճակի պատճառով տարբեր ոլորտի աշխատողներ են տուժել, այդ թվում տաքսիստների վարորդները։ Այդ իսկ պատճառով կառավարության կողմից սահմանված աջակցության ծրագրից օգտվեցին նաև այս ոլորտի աշխատագիցները։ Դիմում գնաց է, չեմ հիշում, սա թիվքով ստուգնակա, չէ, հել չենք ստացել, քսենով կուտանք, այս սպասեցեք, բայց ինչ որ քլակ բանին էր, ստացել են աղաքի մարդիկ, տաքսիստները, այնտեղ հարցրել եմ, հպի մենք ստացել ենք, բայց մերը չգան աղդե, չէ, դիմում ոչ քնացել եմ, ոչ էլ հետաքրքրվել եմ, այսին հաշվի համարի վրա կուկակեք կամ քու բանի դի թոշակարույի կրկուկին վրա կարդին, կերթասկը ինդեղ պտի նեստած են լի, եթե իրինք փոխանցին են, բայց ոչ փոխանցած է, ոչ էլ բան։ Նման օգնություն առաջ անգամն է օգնություն։ Հա, առաջ անգամն է, բայց չգա, այսին հա է,
կելի, բայց ուրի չգա։ Դա որոշ չափով էլի այս թանկությանը մեջ է։ Ինը կարլաննա մե բանեմ, չէ, բայց դե էլի կենաս մե բանով օգտվիս։ Սենքտե բանեմ արնես։ Մի թանկ գրավ բերե դա բրանք։ Բերենք էս դոլարով են կարը։ Դա մենք ինչ են դոլարով է սարը։ Դոլարը իշմանը ինակե։ Չէ, համեմատա ճաբանի վրա չէ։ Քիչ է։ Չնա ժողովրդի ձեռնա չնա։ Մարդիկ կան որ ոդկով կան կերտան խանութներն ապրանք կարնին հազվագույտ կնեստին որովհետև չէ ապրանք ձեռքը ոչ չի գնալ գյուղտանի հետ է դաշնարը ցուններ են ձևի ու բանկ կա են կալեն թական հանդեպեր շատ զորը հետ յոլան էր տալը ماشնի մեջ նեստի գնա հարսնի կա նե բանկ կա քաշե կա նու խեմադան կա բադայի բայց ինչ կան ասենի մարդու պետք է դախսին այդ ձև ես ինձի հետ վերոր ներկայացել է թղթերեն ներկայացել բան մարդիկ է ստացել են ես էլ չեմ ստացել իսկ դիմում տվել եք դու դիմում տվել ենք եկել բանկեն հաշվի համար են կարը չկա ու չկա չդեմ սեվաղվես դարձավ իսկ քանի ամիս է որ տվել եք դիմումը դու առաջի օրն երբ որ հայտարարությունը ելավ այդ օրվանեն երկրորդ օրվանեն տվել ենք Nu hoxere vene, e în bani, în Kena, Okuta. Deci, ești ce am pesne, nu ești mașina, nu s-a chelu vachte, e dighet pure. Pur cega, joul cega, taxi, ce aș hadi, minche, miez, zanda, nici în cidim. Taxi, un gorze, n-am mena, deci va gorze taxi. Inge, mi proste, dic, e în neo, sunt Կայնի սմարթունս ես պարանտուր իսկ ես տանում։ Եյն աստիկ եք սե փող չագադը հա վերայցե բանեշ դետիկ էդ ման չորը թասին էդ վարիկ էստ։ Իսկ ես տարի ինչ խերջ տաքսում գործը։ Վապշե գործ չագադը։ Ժողովուրդը արդագանա դուս չենել է, սաղ ժողովուրդը տեղում են, ամեն մարդ իրեն մաշինով իրեն կուկան իրեն շատ հազվադույտ դեպքում որ ցենք օրական 10 լարի որ աշխակշենք էլի պարկի նախդի չեմ հաստացել արդեն ամիսու կես համարյա համարյա երկու ամիս կլի հաստանալի լավ է օգուտ կլենար երբ որ քանի օր չեմ հաստացել ինչ ես գրանցված եմ համարյա առաջի օրվանից չէ էլի դիմենք երբ որ մարդիկ դիմել են ես էլենոր արդեն թղթեր տված էլ իքչա գար էլ որ ցենք որ նորեն դիմենք դիմելու իք չէ գարիտ դու թեթևացնելու ախպեր ջան բան չի թեթևացնել պրոստը քանի որ չէ գայս այս տարի վաբշե ժորտե վիճակի չէ ասենք փող ունենար այ անցյալ տարի մյուս տարիները շատ լավն էր բայց այս տարի վաբշե ամենի ժորտը փող ուներ մենք ունենք ժորտեն է կախված մի երի չէ ինը ինքը ունենան տաքսիստներն եք ունենան փող Ես փողոք չունենք բավական։ Համաձայն զբաղվածության խթանման պետական գործակալության COVID-19-ի համավարակի ընթացքում 515-ից 495 մարդ պետությունից փոխադրություն է ստացել։ Օգոստոսի 10-ի տվյալներով Վրաստանի առողջապահության նախարարության պորտալում գրանցվել են 251-ից 690 ինքնազբաղված անձիկ, որոնք հավակնում են փոխադրություն ստանալ։ Նրանցից 171-ից 801-ն արդեն ստացել է միանվագ ֆինանսական օգնություն 300 լարի չափով։ Ընդհանուր առմամբ փոխադրուցվել է 51.5 միլիոն լարի։ Վրաստանի քաղաքացիները, ովքեր սեզոնային աշխատանքի են մեկնել արտերկիր, կառավարության կողմից 300 լարի օգնություն կստանան։